Լեռնային Ղարաբաղի ճանապարհը շարունակում է մնալ փակված և ռուսական խաղաղապահ զորքերը հետ են քաշվել, այսինքն իրենք ասում են, մենք ադրբեջանցիների հետ չենք բանակցելու, թող հայերը բանակցեն ադրբեջանցիների հետ, իրենք իրենց հարցերը իրենց մեջ կարգավորեն, և ադրբեջանցիները, եթե որոշեն, որ բաց են ճանապարհը, թող բաց են։ Ռուսական զորքերի համար ճանապարհով ստեղծվել է միջանցք, իրենք այդ ճանապարհով կարողացել են անցկացնել իրենց մեքենաները, իհարկե չգիտենք, թե ինչ է եղել մեքենաների մեջ, բայց այսինքն ադրբեջանցին ռուսի դեմ չի եկել այստեղ ցույց անելու, այդ ամեն ինչը այլ նպատակներ է հետապնդում, և հետո էլ, եթե ռուսը ուզում է ճանապարհը շատ դավել կարողանում է բացել, այդ ինչպես ստացվեց, որ բացեցին իրենց մեքենաները, կարողացան անցկացնել այդ ճանապարհով։ Եթե ճանապարհի բացելը կար, իրենք թող դա անեին Լեռնային Ղարաբաղում այսօր հիվանդների համար, ովքեր որ ունեն տեղափոխության կարիք դեպի Երևան, իրենք դա չարեցին։ Լեռնային Ղարաբաղում իրավիճակը գնալով ծանրանում է, կան խնդիրներ իհարկե, չկա կապ Հայաստանի հետ, չկա նաև որոշակի հնարավորություններ ու բնականաբար լինելու է խնդիրներ։ Խնդիրներից խուսափել անհնար կլիներ, ինչքան էլ որ այսօր մենք ասենք խնդիր չկա, ինչքան լինի կմնանք, և այլն, փակված Լեռնային Ղարաբաղը դա Ադրբեջանի ուզածը և սպասելիքները չի կարող արդարացնել, իհարկե հասկանում ենք, որ խնդիրը կա, նաև կա հաղթահարելու տարբերակներ, ու դեռևս Ղարաբաղի ժողովուրդը ինքը փորձում է հաղթահարել այս խնդիրը, բայց ճանապարհը փակ ապրել չի կարող լինել, հասկանում ենք։ Այսօր, որ կանգնենք, ասենք ճանապարհը փակ կապրենք, դա սուտ կլինի, ինչպես ես ապրելու շրջապակման մեջ գտնվելով, քո անվտանգությունը դեռ մի կողմ, ռուսները ինչ-որտեղ նաև այդ ամենը ապահովում են, դու անվտանգ ես, քո վրա չեն կրակում, չեն հարձակվում, բայց եկել մտել են ճանապարհ, փակել են ճանապարհը, այսինքն կտրել են Լեռնային Ղարաբաղը աշխարից, ու այս ամեն ինչը նաև ազդելու է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի մտածելակերպի վրա, մարդիկ անհանգստանալու են և հասկանալու են հետևյալը, որ ռուսներն էլ իրենց փրկություն չեղան, այսինքն իրենք կան, բայց խնդիրները շարունակում են մնալ։ Հարցը Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորքերին, դուք այսպես եք պատրաստվում Լեռնային Ղարաբաղում ապահովել մարդկանց բնականոն կյանքը։ Այս հարցին իրենք ինչ են պատասխանում, ասում են, որ հստակեցված չէ, թե ինչ պետք է ռուս խաղաղապահը անի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի համար։ Ադրբեջանցին ռուսի աչքի առջև մարդասպանում, իրենք դա չեն հստակեցնում, որ եթե սպանել են, պետքա մենք էլ սկսենք անվտանգություն ապահովել, այսինքն իրենք այս ձևաչափը մեզ շատ ծանոթ է, որովհետև մենք գտնվում ենք հապկի մեջ, ու նույն այս կառույցը, հապկը, իրեն դրսևորել է մեր հանդեպ այսպիսին, ինչպիսին այսօր խաղաղապահներն են իրենց դրսևորում մեր հանդեպ, այսինքն այստեղ ընդհանուր առմամբ մեկ խաղացող է, դա Ռուսաստանի Դաշնությունն է, երկու ձեռքեր ունի Հայաստանին օգնող, և այդ երկու ձեռքերն էլ անում են նույն ժեստերը, երբ օգնության կարիք է ունենում Հայաստանը, այսինքն օգնություն չկա, դուք օգնություն չեք հստակեցրել, մենք չգիտենք ինչ օգնություն, նախորոք չենք քննարկել, թուղթ չենք ստորագրել, դուք բանավոր եք դիմել, գրավոր չեք դիմել, այսպիսի պատճառաբանություններ, որպիսի ցրեն հարց իրենց վրայից, բայց իհարկե հասկանում ենք, որ խնդիրը այստեղ նաև մեր մեջ, ռուսական խաղաղապահ զորքերի ինչ գործ ունեին Ղարաբաղում 20 թվականից առաջ, միջև պատերազմը Լեռնային Ղարաբաղում եղել է ազատ անկախ կյանք, հայկական բանակը կարողացել է ապահովել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգությունը, ոչ մեկ ճանապարհ չէր փակում, Ղարաբաղի ժողովուրդն էլ ազատ անկախ երջանիկ ապրում էր։ Այդ ժամանակ պետքա սկսեինք մենք հարց լուծել Ադրբեջանի հետ, այլ ոչ թե թույլ տայինք, որ մի հատ պարտվեինք, պարտվածի կարգավիճակով նստեինք բանակցությունների սեղանի շուրջ, այդ ժամանակ արդեն ուրիշ կլիներ, այդ ժամանակ մենք այսքան զիջումների չենք գնա, և գոնե պատվաբեր կլիներ ամեն ինչ։ Եվ այսպես ուշադրություն, հրատապտեղեկատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք, մինչև վերջատ կարևոր է։ Տարձվել է տեսանյութ, որտեղ երևում է, թե ինչպես են ռուս խաղաղապահները պատկազմել, բռնելով միմյանց ձեռքեր, և փակել ադրբեջանցների ճանապարհը դեպի Ստեփանակերտ, այսինքն ադրբեջանցիները լրագրողներով, չգիտես, ասես սովորական մարդկանցով, թե ադրբեջանական սպեցնազով, փորձ են արել մտնել Ստեփանակերտ Շուշից, և ադրբեջանցի լրագրողները բողոքել են իրենց ռեպորտաժներում, որ ռուսները չթողեցին մեզ մտնենք Ստեփանակերտ։ Ռուսները ոչ թե պետքա պատ կազմեին, այլ պետքա
տեղում ձերբակալ էին բոլորին, տան էին մի քանի օր պահեին, որպեսզի մնացածների ուղեղում մտներ, որ այդտեղ ապրում են հայեր ու ձեր մուտքը նրանց անվտանգությանը վնաս է։ Հերիք չի արգելել են Լեռնային Ղարաբաղին ունենալ սեփական բանակը, դեռ մի բան էլ թույլ են տալիս, որ թուրքը գա հասնի Ստեփանակերտ, թույլ չտա այսօր ռուսը ձեռքերը բռնած պահելա չեն մտել, ռուսը շուտով դուրս է գալու Լեռնային Ղարաբաղից եւ ինչ է կատարվելու։ Լեռնային Ղարաբաղում կսկսվի քաոս, ադրբեջանցներին արգելքել չի լինելու ու ամբողջ այս իրավիճակը սրվելու է։ Դրա համար պետք է միջև Ռուսաստանի խաղաղապահների դուրս գալը արցին տալ լուծում կամ գտնել ելք ռուսական խաղաղապահ զորքերի տեղակայման ժամկետը երկարը ձգելու համար, կամ էլ եթե նրանք այնուամենայնիվ որոշել են, որ պետք է լքեն Լեռնային Ղարաբաղը, պետք է գտնենք նրանց փոխարինը։ Այնպես որ այս իրավիճակը վտանգավոր է Լեռնային Ղարաբաղի բնակչության համար, նրանք ունեն անվտանգային լուրջ խնդիր։ Այսօր ադրբեջանցի լրագրողներն են փորձել մտնել, իհարկե ոչ զենքերով եւ ուղղակի տեսախցիկներով, չգիտես էլ ինչ նպատակով, չնայած հասկանում ենք սա ձևականություն էր, իրենք շատ լավ գիտեին, որ իրենք մուտք չեն գործելու Ստեփանակերտ, սա բողոքի ինչ-որ նշան էր եւ իրենց ժողովրդին հիմարեցնելու ինչ-որ գործողություններ, որ տեսեք ռուս խաղաղապահները մեզ թույլ չեն տալիս մտնել մեր պապական հողեր, Ստեփանակերտ եւ այլն։ Նշում են հետեւյալը, գցելով ամեն ինչ ռուսների վրա, ռուսական ինչ որ ագրեսիոն ծրագի ընդդեմ ռուսների, իհարկե ռուսներին իրենք վաղուց են ատում, չնայած նրան, որ սա ռուսները այդպես էլ չհասկացան կամ չփորձեցին հասկանալ, ռուսներին ադրբեջանցները վաղուցվանից ատում են, չեն սիրում եւ մտածում են, որ ռուսներն են Հայաստանի Հանրապետությանը զինում, Հայաստանին աջակցում, եւ եթե Ռուսաստանը Հայաստանի ռազմավարական դաշնակիցն է, հետեւաբար նաեւ իրենց թշնամին է։ Իսկ Ռուսաստանը սա չի պատկերացնում, որ եթե Ադրբեջանը Հայաստանի թշնամին է, ուրեմն նաև պետք է իր թշնամին լինի, որովհետև ինքը հանդիսանում է Հայաստանի ռազմավարական դաշնակիցը։ Ռուսները սա չեն հասկանում, բայց ադրբեջանցիները շատ լավ են հասկանում, են ընդունում են ու այդպես էլ իրենց քաղաքականությունը վարում են, չնայած երբեք չի եղել, որ Ալիևը Պուտինի դեմ դուրս գա, բայց եղել են հայտարարություններ Ալիևի կողմից, որոնք ակնհայտ Պուտինի դեմ դուրս գալ էր նշանակում։ Ադրբեջանի ղեկավարը բազմիցս հայտարարել է ռուսական խաղաղապահ զորքերի մասին, որ դրանք իրեն նյարդայնացնում են, եւ եթե գա պահ եւ որոշվի, թե ռուսները պետք է գնան կամ մնան, իրենք ընտրելու են, որ ռուսները պետք է գնան միանշանակ, որովհետեւ Ադրբեջանի ղեկավարությունը պատրաստ է եւ կապահովի Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության անվտանգությունը։ Սրանք իհարկե հեքիաթներ են, որ Ալիևը փորձում է ներկայացնել ամբողջ աշխարհին, դա իր ժողովը